Անկախ տարադրամի փոխարժեքից եւ շուկայական ցնցումներից Կերամ Ամարացի սալիկների գները չթանկացան։ Ինչու՞։ Մեզ հաճելի է լինել հասանելի գնորդների համար։ Մեզ համար կարեւոր է, որ գնորդի ճաշակը եւ հնարավորությունը այստեղ կարող են համընկնել։ Համեցեք Կերամ Ամարացի եւ կատարեք ընտրություն մեր բազմաոճ տեսականուց։ Սալիկների գները սկսած 4400 դրամից։ Օգտվեք նաեւ զեղչային ճկուն համակարգից։ Կայունություն եւ անփոփոխ որակ։ Աշխարհի շուրջը Կերամ Ամարացիի հետ։ Ընդմիջում է, ինչ ենք ուտելու։ Ես խորոված եմ ուզում։ Ես այնքան սոված եմ, որ մի ամբողջ հավի գրիլ կուտեի։ Ես գրիլ իշխան կուտեի։ Հավի դոշ գրիլի մեջ։ Ես խորովածով բրդուճ։ Գրիլ Էքսպրեսը հնարավորություն է ընձեռում նաև պատվիրել գրիլներ արտերկրից Հայաստան։ Դուք աշխատեք, իսկ մենք կառաքենք համեղ ընդմիջում ձեզ համար։ Ահա եկավ այն օրը շատ սպասված, նոր կյանքի դռներն են տես բացված, պահպանելու հայրենիքի անդորրը մեկնում ենք ծառայության, առջևում սարեր ու ճանապարհ, առջևում 2 տարի դժվար, թող ուրախ պահերն ու կատակները մեզ հետ լինեն անդադար, անդադար։ Զինվորներ ենք մենք, քայլում ենք վստահ ու չենք նահանջում, չէ որ հայրենիքը մեր մեզնով է ծաղկուն, մեզնով է անվախ։ Պիվեն մենք Համբարձումից ենք վեկալե։ Համբարձում խոսա։ Ես է կատαφալկից եմ վեկալե։ Այ հանգուցյալ ուղեղ, դու չգիտես որ այդ ապրանքն իմ ապրանքն է, ծո։ Ես նայեցի վրեն անուն չկար գրած։ Հարցիս պատասխանե, ծո։ Ես գիտեի իմն ա։ Այ հոգս, ինչ գիտեիր որ դիկ քոնն ա։ Ջամշոյանն էր ասել։ Դե Ջամշոյանը գիտեր դիկ քուկդ է, հա։ Այո, խորին համոզմամբ։ Ասեց գնա Հակոբյանը քեզ կտա, ես է գնացի։ Ապ իմ ուղեղս արդեն իրան պատերին կուտա։ Մե տարիք սորստի, զգով է вообще։ Հակոբյան, լսե, շատ քիչ, շատ քիչ ժամանակ ունիս։ Երթաս էդ պիվեկը գտնիս բերես, արա հասկացար, կուզես քեզի մզը ծրա պիվակ կամ է բեր։ Հա, եթե մզելով ըլներ կմզեի։ Արա բա մզեցնելով ա, բա ինչով ա։ Դավայ, ելակ ստից։ Արա, մեզ ջոգել եք, սիկ վերեկդ պիտի էժան նստի, հա։ Էսի մեր գուարդայրտն ու խիստ նկատողությունը քտերիցդ պիտի բերեմ, ծո։ Մելո ջան, ապեր, ես գիշերը կկանգնեմ քո արտահերթը, ջիգեր ջան։ Ես էլ քո նկատողությունը կկանգնեմ։ Առաջ, արա։ Ու ինձ ընդհանրապես չի հետաքրքրում, արա, ոնց տարել ես, տենց էլ կբերես։ Ինձ էլ չի հետաքրքրում։ Ի, արա, ասում եմ, այդ գարեջրերը կբերես կտաս, արա, կամ էլ փողը կտաս։ Եղավ, մինչև վաղը քեզ ժամանակ։ Թե չէ հեռախոսդ եմ վեկալելու, արա։ Հակոբյան, նախ սկսենք նրանից, թե ինչի ես զորամաս գարեջուր բերել։ Է հա, մարդը խնդրել է, ես էլ բերել եմ, ինչ կա դրա մեջ։ Բա որ այդ գարեջուրը բռնեին մոտդ։ Չէ, ասենք պատկերացրու մեքենայի մեջ տենային այդ գարեջուրը։ Գիտես քեզ ինչ կանեին։ Միանգամից կտանեին Կուբա։ Փոխանակ շնորհակալություն ասի, մի հատ է մունաթ ա գալի։ Ի, արա։ Համբարձում, այդ փողերը կբերես կտաս իրան, որ տանի տա նրանց։ Բայց ես էլ չի իմ կապիտալից պտի տամ, է։ Ի։ Համ էլ ես այդ փողի կեսը լցրել եմ վենեքս, գլյուկոզայի տեսքով։ Ինչքան որ մնացել է, այդքանը տու։ Մնացածն էլ մենք կհավաքենք, կդնենք վրեն, կտանք։ Գառնիկ ուր։ Մի քիչ լավ չեմ, հեսա կգամ։ Հա։ Երևի փորդ ա ցավում, հա։ Դե ես իմ, հելնեմ մի քիչ մաքուր օդ շնչեմ, կգամ։ Գառնիկ ջան, դու հեռախոս ունես, չէ՞։ Դու մի քիչ զանգեմ տնեցիկի հետ խոսամ, էլի, կուրբան։ Չէ, մեռնեմ ջանիդ, որտեղից։ Հե։ Արա, ինչ ես խաբում, բա էդ ինչ լույս ա փորդ վրա վառում, արա։ Տղեկ, ես Մեռնեմ ձեր ջանին։ Չմտածեք, որ ձեզ ուզում եմ խաբած լինեմ կամ բան։ Պրոստը կոնկրետ չէի ուզում, որ սրա մասին հիմա իմանաք, բայց հետո ձեզ ասելու էի։ Ես հավատում եմ։ Ի՞նչ ա նշանակում, տղեկ, չմտածեք, թե ձեզ խաբում եմ։ Հիմա չէի ուզում ասեի։ Ասո ջան, որ այդ գործ տվողը հեռախոսով ա գործ տալի։ Չէի ուզում, որ իմ վրա կասկածեիք։ Ինձ ճիշտ հասկացրեք։ Դու արա գրնո, ինչի ես խաբում էրը։ Բա հեռանում ենք հեռախոս կա, ասում ես չէ էրը։ Ճիշտ ասում արա։ Ինչ ես խաբում արա, բա մենք այդ տղեկ դե որ մեզ խաբում ես դու արա։ Արդեն ասեցի։ Ու ընդհանրապես, արա, այդ քո ասածը մեզ ընդհանրապես չբավարարեց։ Լավ, ինչի եք վրա տվել։ Չեք կարում նորմալ խոսաք։ Գնա զանգիդ պատասխանի, նոր արի կխոսանք։ Ախպեր, ես պրոբլեմ չունեմ։ Երբ ուզում եք, կարանք խոսանք։ Յա, էս գործ տվողի թեկնածուները շատանում են, հա ոնց որ։ Ահա, խոսաց թոշակառու գործ տվողը։ Արա ձև տուլը քեզ, արա։ Ճիշտ ասում էլի։ Յանի ես մի հատ ոգևորվել ես, բան ես, արե, ուրախ չես որ թազա գործ տվողը հայտնվել։ Բա, բա, բա։ Հա, մեր քո կիսա թողած գործն ա առաջ տանում, հա։ Հիմա էլ Հակոբյանին վրա տվիք, սպասեք տենանք ինչ ա ալնում։ Տղեկ, իմ գլխում մի լավ միտք հղացավ։ Էդ դու մտքով ես հղի անում, այ տղա, ես չհասկացա։ Նորմալ աղջկա է վարի հղիացի էլի։ Վայ, կներես, քուրիկ ջան, ես չգիտեի, որ ստեղ աղջիկ կա։ Ոլա գեժ-գեժ խոսաս, խա։ Մենք մտածում ենք, թե այդ կռիսին ոնց գտնենք, դու խելքիդ ինչ փչում ա ասում ես։ Ասա տենանք ինչ էիր ասում, մնացական։ Ասում էի, միգուցե Գառնիկը հիմա հեռախոսով գործ է տալիս։ Միգուցե Ախպեր, էս Ռոմանը բերնից պստսեց։ Միամիտ մտքերով ասեց, որ ընկերուհու հետ ա խոսացել ու տես բռնվավ։ Հմ էլ Ռոմանին կասկածես։ Հա, բա ում կասկածեմ։ Մալադոնայից մենակ ինքը հեռախոս ունի։ Դու ինչ գիտես, է։ Եկեք քեզից էլ են։ Դե հարցրեցի, ասին չունենք։ Վերջ, որ չունին, ուրեմն չունին, վերջ։ Մտածում ես խաբել են։ Դու այ Մակար ջան, դու այ Պոնճո ջան, այ հորդ ասում մեռնեմ, իրանք հələ չգիտեն ուր են ընկել, իրանք չգիտեն ինչ ձևով դիաբրին։ Դու բեք հանին վաղ կանցնի մեր գուա դաստիարակչական աշխատանքներ կենեք, սա կուկա կլինի իրա տեղը։ Չէ, Վարուժ ջան։ Դու իմացել ես, որ մեր Վարուժը ջահել վախտը սուպերստար է երգի։ Հա? Հələ մի հատ ախպերներ, դեսա թե մինչև որ փուլն ես հասել, ասա։ Լավ, էլի մինաս էլի սկսեցիր։ Լավ, իսկական ձեզ որ փուլ ես ասել։ Դե նախընտրական փուլում երգեցի, ասացին էլի գնա, այս քո տեղը չի, ես էլ հելա գնացի։ Չէ, ես էլի իրականում սեմ ինչ եղե, ինքը քիչ մեղմ ասեց, ախպեր ջան։ Նախընտրական փուլում որ ինքը երգել է, անել լարել են, տոսել են, գնա տղա ջան, հեռու մեզ են, դու հուր երգել նուր։ Այ, բայց այդ սուպերստարում այդ գորկար կարգին երգում էր, հա։ Դե հա, գորը հասկացանք, հա։ Նա գոր, Վարուժ։ Մասիսարն ու Էշմանուկ ես պադիոմ է։ Вообще իր այդ կապ չունի։ Մինաս, լուրջ բաներից ենք խոսում, ինչ մի նորից ջրի կացարի։ Всё, հա, всё։ Ապ կարող եմ մոտդ հեռախոսը անի։ Չէ, ես ուրիշ բանի համար կսեմ, ինչի վրաս ուրիշ վատ բան։ Բացել եք դու պատկերացրած որ սուպերստարից մեղք են եղել ջուրի անդամները, այ տղա դելի ғռղռացել է, այ տղա գնա բարակ։ Հա, լսար։ Ընկերների հետ է խոսում։ Հա, բայց ինչի ա մեզ խաբում այդ տղեն։ Հեռախոս ուներ, թող ասեր, հա, ունեմ։ Լավ չի, չէ։ Այ վախտեր դու էր մեզ տենց ուտում, հա։ Այ մարդ, բայց այդ տղեն մի տեսակ Հակոբյան օտել է, հա։ Մենք որ լուրջ բաներից ենք խոսում, դու ընդհանրապես ձենդ կտրի, հա։ Բա լավ, տենա սով է այդ գործ տվողը։ Բայ որ բռնել եմ, չէ դրան։ Արա գիտես ինչ եմ անելու։ Գիտես դրան ինչ եմ անելու ես, հա։ Արա լավ էլի թոռնիկ արա։ Կարող ուզում ես նորից գաու բախտետ, հա զարա։ Ապեր, ես դրան։ Տղերք, ապե եթե ձեր մեջ գործ տվող կա, ասեք, հələ մատնում չեն կպնի, ապեր, հանգիստ իր համար կծառայի կթողի գիտա, ասեք, դե ում, հա։ Ես։ Տո դու աննորմալ ես, հələ դու ինչ գործ տվող քեզ, հա։ Այ մարդ լուրջ եմ ասում։ Ասում եմ հեռախոս ունես։ Հա, ունեմ։ Արա Գագո ջան, հազիվ աչքս կպել էր, ինչի քնից հանեցիր։ Արա Համո, ասում եմ, բայց ինձ ոսկերիչի գործ արի, չէ՞։ Ո՞րը։ Ասում ա որը։ Արա այն գարեջրի մոմենտն եմ ասում։ Արա դու տեսար ես ինչ պլավնի տարա այդ խոսակցությունը։ Սովորի տղա ջան, սովորի։ Արա չնայած պետք չի սովորես, սենց լավ ա։ Շատ բան իմացար, հեչ լավ չի լինի, հեչ։ Գագո ջան, արա չեմ ջոգում, արա քնից հանել ես, որ գլուխդ գովաս, հա։ Արա, ասում եմ գարեջուրը մեզ ա սպասում։ Ինչ կասես, հա, Համո։ Արա հա, բայց շուտ չի, արի մի քիչ էլ սպասենք։ Է, էլ երբ, Համո։ Արա ուստա մարդիկ ենք, օրվա վերջը։ Արա ասում եմ չգնանք մարդա մի շիշ։ Արա Գագո ջան, արա շիշ չի, արա ժեշտ է, գարեջուրը ժեշտից բանկով ալնում։ Արա հա, թող ժեշտը լինի։ Չգնանք մարդա մի ժեշտ խմենք։ Արա Գագո ջան, արի մի քիչ ոտերներս կախ գցենք, ապե, թող սաղ քնեն, նոր կգնանք։ Արա լավ, Համո, կսպասենք գլուբոկի ատբոյի ժամանակ կգնանք, եղավ։ Հա, լավ, ապե, գլուբոկի ատբոյի ժամանակ կգնանք։ Ладно, брат, до встречи до глубокого отбоя։ Արա, տենում ես ինչ տափուկն ես սրանք, արա։ Հա, բայց դրա մեջ ինչ կար։ Ինչի մեջ չէիր ասում։ Չես վստահում։ Դե որ այդ գործ տվողը հեռախոսով էր գործ տալի, մտածեցի։ Նստի էլի արա։ Սառը նույն բանն եք ասում։ Հեռախոս, գործ տվող։ Ռոման, դու էլ հեռախոս ունես։ Հա։ Ի։ Քաջիկ, դու։ Չէ, ես չունեմ, տղեկ ջան։ Այ վար դե ելեք ձեռք գցեք, տեսեք ով ա ձեր մեջից գործ տվող, էլի։ Առավոտ կզարթնեմ, նոր կասեք։ Տղեկ, բանից պարզվում ա, որ մեր սաղ մալադոները հեռախոս ունեն, բացի Քաջիկից։ Ոնց։ Բա։ Փաստորեն գործը բարդացավ, աբջան։ Թեկնածուները քանի կերտակ շատ են, հա։ Չէ, պիտի բանը մենես, վերաս, որ բռնես։ Յոնելը դրաս նայ կարա։ Տղեկ, ինձ թվար։ Մյուս սերիայի մեջը գործ տվող բացահայտվի։ Ինչ մյուս սերիա։ Այ տղա, դե մեր ծառայությունը ինչ-որ սերիալ է եղել, չէ՞։ Ամեն օրը մեր սերիան է։ Ամեն օր մեր բանը կատարվի, գ։ Օրինակ դու, օրինակ, ասենք։ Քանի սերիա եք ծառայել։ Ասա քանի սերիա ծառայում ես։ Չէ, լավ լուրջ։ Լավ էլի։ Դու քանի սերիա ես ծառայում։ Իմը շատ է, աբջան, իմս ինչ քաշվեմ Սանտա Բարբարայից ես կանցնի։ Ա դե որ գուբախտներդ գումանեք մի հետքան կձգես։ Չէ, ես գուբախտի վերով չեմ սի։ Բա։ Ես ղայդով ծառայող եմ, հա։ Հո, շատ ղայդով ծառայող ես։ Քեֆս բերում ես, հա։ Լավ, քելեք, քելեք, երթանք գործ տվողին կտնենք կանք։ Ես մի հատ լավ ձև ասեմ։ Չեմ հավատա, միսա։ Ասում եմ մալադոների համարները իմանանք։ Մեզանից ինչ-որ մեկը կզանգի, Բշտիկյանի ձենով կխոսա հետը։ Ասենք ինչ-որ հանձնարարություն բան կտա, հետո այդ գործ տվողին կբռնենք։ Ցո փաստորեն սոր ուղեղ եք աշխատի։ Բա ամեն օր փոշիները մաքրում ա, գիտես ինչ։ Մեկի մսենք քո հումորիդ փոշիներն է սերխի։ Տղեկ, բայց ով պիտի Բշտիկյան ձենով խոսի։ Զարթնի ջիգեր ջան, զարթնի նաշ դարագոյցար։ Մելո ջան, զարթնի բան ունենք ասելու, ապե։ Ոյ ծո։ Մենք ենք Մելո ջան, զարթնի ապեր, զարթնի։ Ինչ է, հա։ Я играю на гармошке, ла-ла-ла։ Արա լավ էլի Գագո ջան, արա ռուսերեն չերգեմ էլի, ապե։ Արա ռուսերեն երգ, արա։ Я играю на гармошке, ла-ла։ Արա Գագո ջան, արա ռուսերեն չերգեմ էլի, ապե։ Քշվել եք այդտեղը։ Մելո ջան, լսի ապեր։ Я играю на гармошке, на-на-на-на-на веду, к сожалению, день рождения только в раз в году։ Ծնունդը շնորհավոր, Մելո ջան։ Մելո ջան, մի ներվայնացել, մենք ուզում ենք առաջինը քո ծնունդը շնորհավորել։ Մելո ջան։ Սաղ չաստի պատերը մաքրեք պիտի, ծո։ Կռակացիմներին նայել։ Մելոդիա, մի հատ ծախսի մի դուշի խաչերը։ Էս ձեռքդ ինձ կբերեմ ծո։ Ձեները։ Օպուշեն ծո սանկ լրիվ։ Բաժի ընկերոջդ, պարոն լեյտենանտ։ Քո հետ եմ, բաժի ընկերոջդ։ Ճիշտ է, նման չէ, բայց ոչինչ։ Նա նադրու լավ ասում է։ Ինչն է լավ է։ Տղեկ, բերեցի համարները։ Չհարցրին, մեր համարներն ինչի կվերցնես։ Դե ասեցի, որ հանկարծ մի տեղ ելնեք, հեշտ կարենանք գտնենք։ Դավայ, Մակար։ Առաջինը զանգում ենք Գառնիկին։ Էս ո՞վ ա։ Չի վերցնում։ Հələ զանգի է Ռոմանի։ Ռոմանի հետ քիչ մը ռոմանտիկ կխոսաս։ Ետ երբ ես տեսել Բշտիկյանը ռոմանտիկ խոսա։ Ալո։ Շարքային Ներսիսյան, ըտեղ ո՞նց ա իրավիճակը։ Լավ։ Ո՞վ ա։ Ո՞վ ա իմ հետ խոսում։ Ով որ քեզ հեռախոս ա տվել, չճանաչեցի՞ր։ Չէ։ Չէ, տղեկ, Ռոմանը չի։ Ոչ, իջապ մի նեղվի։ Լա, Աբուլի գինամ զանգել։ Բայց հիմի չի, մենա առավոտ զանգես, որ չչոգեմ։ Դու կռաս, հա։ Ես կուժ հետ բերա վստահ եմ, դու կռնաս դինի չէ քեզի համար։ Դու դի փրկես աշխարհը։ Լուրջ կսեմ։ Արա համո, սրանք էինք մոռացել ապեր։ Հա, արա ճիշտ ա, խլապուշկիկը, չէ։ Հա, հա, արա առանց խլապուշկի շնորհավորեցինք, դրա համար էլ տենց վատ ստացվեց։ Արա դե Մելոն սիրում ա, էլի, շքեղ, գունավոր, փայլուն, որ սրանցով շնորհավորեինք համո, հիմա գլխի վրա տեղ կունենար, ապեր, գլխի վրա, հա։ Արա կակ, բա ես։ Ապեր, դե դու էլ ոտերի մոտ տեղ կունենաս, էլ ինչ ա եղել։ Առ ես մեկը։ Գնացինք։ Մի առ ինչ։ Համո, ձայն տուր, համո։ Մելո։ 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 Ո՞վ է։ Արա։ Ջերմ և հաճելի միջավայր, համեղ և բազմազան ուտեստներ, բարձրակարգ սպասարկում, մատչելի գներ։ Գուսան ռեստորանային համալիր։ Թու արա, արա համո ասում եմ այստեղից, մինչև այստեղ ինձանով ա մաքրվել, արա։ Արա չէ, արա Կակո ջան, դու լավ չես հիշում, արա։ Ախպեր, քեզանով մաքրվել ա էս 2 մետր, արա։ Իսկ մնացածը ինձանով ա մաքրվել, արա։ Թու արա, արա համո, ասում եմ, արա, ինձանով էս երկա պատն ա մաքրվել, արա, իսկ քեզանով այստեղ մի քանի հատ տուֆ է, այսենց, դու ես մաքրել, հա։ Արա չէ, արա, դու լավ չես ջոգե, արա, Գագո ջան, գիշեր ա եղել այդ ժամանակ։ Արա, էս թելի պատը, արա, մաքրվել ա ինձանով, արա, քեզանով մաքրվել ա էս մի պուճուր տեղը, արա, Գագո։ Թու արա, արա համո չես հիշում, արա, որ եմ տերից պատից էս պռալով, պռալով, պռալով եկած բայրը չկատարեցի, արա, հե, չես հիշում։ Արա լավ է, գա, արա, էդի սաղ հեչ, այ ախպեր։ Արա գարեջուրը չվայելեցինք։ Կվայելենք, համո ջան, կվայելենք։ Էսա լավ հողի տակ սառել է, ապեր։ Այն դե էլ ա ինձանով մաքրվել։ Նոր հիշա։ Մելո։ Ծնունդդ շնորհավոր։ Էս ինչ ես բերել։ Դե կսեմ ինչ ես բերել։ Աբրիս։ Ես փաստորեն անհամբեր կսպասեիր, որ ծնունդս եղներ, հա, որ ինձ նվեր բերեիր։ Աղջի, էս ինչ հոտ է։ Էս ինչ ես արել։ Մելո, հո դու բռի չես։ Աղջիկ ջան, բեռին ոտեդ գլուխ ես, էս ինչ հոտ ես արել։ Որ կարմիր չես նայ, ինչ է։ Էսպես թեթու հոտեր չեմ սիրեց անվել։ Դե չես սիրում, կգցես։ Այդպես գիտάς կներենաս, սուսիկ մուսիկ։ Թթու է, թանչ է, ամեն մարդու է բան չէ։ Վայ, քոյ, սոված մեռան է։ Յա, ուխայ։ Ես վրա ես այդ պապիկին ինչ եմ անել։ Ուրեմն ես երկհավը մենակ, մենակ պետք է ուտեր, այ էսի։ Կրոկոդայլ, այն օր ես այսօր պիտի վերակարգ ընդունեմ, դե քեշ բան չի նշանակի։ Իմ ծնունդս պիտի անցնի, ու լավ պիտի անցնի, ավեսով, սաղ, ամեն ինչը տեղը տեղին։ Դե Հակոբյանն է պիվեկ եք բերել, գլոխ եք ջարդեմ, ինչի բերել, դեղ եք կուկան։ Դուք էլ գնացեք, նորմալ փորձ երեք ազատ ժամանակ, որ տեքստերը, բաները, էշ մարդ էշ բան չխառնե, սաղ չոտքի եղնի, ավեսով, հասկացա՞ք, հա։ Հա, Մելո ջան, ապեր երեկ մի թեթև արել ենք, բայց այսօր մի հատ սիմպատիշնի փորձ կանենք։ Ինչ փորձ կանենք։ Սիմպատիշնի, Մելո ջան։ Արա, այդ սիմպատիշնի լեզու դոր չեղներ, չէ, կգնեիր մի ես դոտ կրակադիլի օրը։ Շնորհակալ եմ կոմպլիմենտի համար, Մելո ջան։ Խնդրեմ։ Կարևորը, Մելո ջան, դու այսօր ուրախ լինես, ջիգեր ջան։ Միշտ տրամադրությունդ բարձր պահիր։ Մնացածը սաղ մենք կանենք, Մելո ջան։ Ապեր, դու այսօր նենց ես ուրախանալու, որ սես մի հատ մեջը ցնցալու է, Մելո ջան, ցնցալու, ապեր։ Ասենք, ոնց ասեմ, Մելո ջան, ողջ ներսը թնդալու է։ Այդ թնդանոթ։ Կարող եք ուզես այսօր քեզի տնեմ թնդանոթի մեջ, գիշերն հոտը կարագեմ, եղնի կրակադիլի սայլուտ։ Չէ, Մելո ջան։ Ոնց չէ, արա։ Հա, հա։ Հա, հա, կարելի է, չէ, այսօր մի հատ կրակադիլի սայլուտ են էլ դուսը։ Աղջիկս, ասունցի։ Արա, պապիկ, որ դրիր մրիր մեզ, ես ինչ ես ասել։ Հարիկ է, նստի շատ համով ա, նստի։ Արա, ես ինչ ես արել։ Արա, պապիկ, աշկիս ես ինչ ես եկել, հա, շատ համով ա։ Արա, դու գիտես ես ումն ա, որ դրեր ու խզարում ես, արա։ Արա, ումն ա, ու տողին ա, ումն ա, պապիկ, ա։ Արա, էսի Մելոյինն ա, արա, թոռնի։ Արա, այդ մարդը բերեց, ասեց, «Ավեր, տար դիր խալաջենիկ, չփչանա, գա տան, իրա ծնունդի համար, արա»։ Արա, վայ, խորա, այս ինչ ասի, դու պապիկ, արա։ Արա, մի հատ հարցնեի։ Վերջ, ապա։ Վերջ, նորմալ, հա։ Արա, ի՞նչն ա նորմալ սրա։ Է, պապիկ, էսի մուկն ա կերել, վերջ, բացակ, հա։ Վայ, խորա, նայ ոնց է կերել, արա։ Հենց նայ, հա։ Ոյ։ Հա։ Զանգում են ինձ։ Հենա, գնա անդե մտի խոսա։ Ալո։ Ո՞նց է, շարքային Կիրակոսյան։ Լավ է, ո՞վ ա։ Չճանաչեցի՞ր, Կիրակոսյան։ Իսկ դու ինչ իրավունք ունես զորամասում հեռախոս պահես։ Արա, ոնց որ Բշտիկյանն էր։ Չէ, հա։ Բա ո՞նց ա իմացել։ Ես իմ, գնա Մինասին ասեմ։ Ես էլ չէր։ Տղեկ, նոր մեկը զանգեց, ոնց որ Բշտիկյանի ձենն էր։ Ի՞նչ էր ասում։ Ասում էր, դու ինչ իրավունք ունես զորամասում հեռախոս պահես։ Արա, դե դու ստե հեռախոս։ Դու ստե։ Որ քեզ պետք է լի կգաս կտամ կզանգես։ Եսի չարավայ։ Արա, պեսոկ, մեսոկն ինչ եղավ, է։ Է, Համբարձում ջան, էս ինչ օրենքար դու այ ախպեր։ Մնացիր սուխոյ գլյուկոզայի վրա։ Ուտեմ քեզ, Համբարձում ջան, է։ Հա։ Արա ջան, արա, ես քո ջանին մեռնեմ։ Հələ տես ինչ ես ուտելու։ Սուխոյ գլյուկոզայից անցանք թաց գլյուկոզայի։ Ելենա ջան, այսօր հոսպիտալ գնալու ենք։ Չէ, հոսպիտալ տանելու զինվոր չկա։ Իսկ հոսպիտալից բերելու։ Ոչ էլ հոսպիտալից բերելու։ Ծանր հիվանդ չկա, հա։ Հակոբյան, այդքան դժվար է հասկանալը։ Լավ, հասկացա։ Կներես։ Է, արա, ուտելուց առաջ կարելի էր մի հատ հարցնել, չէ՞ արա։ Է, ում հարցնեի, պատերի։ Արա, դու սա խոսալանա, յա։ Յանի մեղավոր չես, արա։ Բա որ մելոն գա, գիշերը իր ապրանք ուզի, ուր դուց եմ տալու, արա, ուր դուց։ Արա, պապիկ, արա, թույք էլ առանց գրիր ծնունդանի, էլի, յա։ Է, հա էլի։ Իգնե թող առանց խմորեղեն ծնունդանի, բա դու մե՞ր։ Յա, մեր թողանի։ Արա, բա որ չանի։ Տղեկ, ես չեմ կարենալու գնամ հոսպիտալ։ Չգիտեմ այդ պիվեքը ոնց եմ առնելու։ Է, արա, մենակ պիվեքն այն չի, արա։ Ա, դու գրիլ է պտի առնես, խմորեղեն է պտի առնես, հա։ Հələ խմորեղենը երկու պորցիա պտի առնես։ Ինչի՞։ Ապեր, այդ գառնիկը շատ մուզմուզն է։ Ես հեսա դրան կզանգեմ։ Այմար զանգելու ինչ կի յանի, ինքը արդեն ջոգած կի յանի։ Ինչ պիտի ջոգած լինի։ Բայց դուք ով եք։ Երբ ես գալու ինձ մոտ, տեսնենք ինչ կա երկրորդ վաշտում։ Դուք սխալ եք զանգել։ Անջատեց։ Չէ, էս էլ չի։ Այմար դու ինչի հետևից ես ընկել այ տղա։ Ինքը իրանք բացահայտվի։ Էլ դարդուցավ չունիս, հա։ Ա, մեկ էլ Համբարձումը հեռախոս ունի։ Կարող է ինքն է։ Եթե Համբարձումը էլ անի, իրան ներելի է։ Տղեկ, փաստորեն այդ Մելոյի ծննդի ապրանքից բան չի մնացել, հա։ Ահայ, վայ, վայ, յանի ուրախ չես, հա։ Յա, բեր էդ իրա դարդն է։ Հիմա պիտի բերի, չէ՞։ Տղեկ, ես այդ սաղ ապրանքն էլ կարամ բերեմ։ Մենակ հիմա պիտի ձեզնից մեկն ու մեկը վատանա։ Դա որ տանենք հոսպիտալ։ Արա, էս ինչ ասեց, արա, էս։ Մենակ տենց կարանք այդ ապրանքը բերենք, տղեկ։ Թե չէ ոչ մեկ մեզ Զուվալենի չի տա։ Արա, բայց լավ միտք էր, հա, կուրբան։ Համբարձումը լավ չի, Համբարձումին տարեք, հա։ Դու լավ չես, է։ Արա, յանի լավ չես։ Է, աբեր, էդ իմ դուրը չեկավ, արա։ Յա, լավ էլի, պապիկ, արա, էլի, լավ էլի։ Հազարից մի անգամ, արա, տարի մի անգամ էս տղեն իրա կյանքի մեջ մի հատ լավ բան ասեց, արա։ Դու եթե առնի բերի կտանք, Մելոյին կբրզնենք, էլի, յա։ Է, բայց Համբարձումը վատանա, հա։ Աղբոր պես չէ էլի, տղեկ, Համբարձումը չէ։ Բա ով, հա։ Դու։ Ես ոնց վատանամ, հա։ Է, լավ էլի, ջան։ Ճամշյան, Ապեր, այսօր գիշեր էն ուտելիքները որ բերեցինք, է, պատրաստ լինի, որ գանք տանենք ջամշ։ Ապեր, գրիլը սենց սիրուն կանաչիով բանով զարդարած լինի, այնտեղ մրգեղենը իրա ձևականություններով բանով կտրտած, խմորեղենն էլ էլի իրա գեղեցկությամբ, ճոխ ոճի մեջ, եղավ ջամշան։ Հա, հա, եղավ, գնա, գնա։ Հա, ապեր, սաղ սիմպատիչնի ձևերով պիտի անենք, եղավ շեֆ պովար ջան։ Հա, ասինք եղավ, գնա, յա։ Հա, ապեր, հա, ջամշ ջան, այսօր մի հատ անպայման պիտի փորձ անենք, եղավ։ Դե ես գնամ մնացած աքսեսուարներին, դե շղկլը դմփլի հարցեր լուծեմ։ Եղավ ջամշ ջան։ Փորձ անենք, միտինգ էր անում, փորձ անենք։ Լավ տղեկ, եկեք հիմա տենանք ով ա վատանում։ Ի՞նչ։ Արի։ Օխ։ Օխ։ Ինչ ա եղել։ Ախ, մեռնում եմ, սպանում ա, սպանում ա։ Բացի բերանը։ Բացի տեսնեմ։ Վերևն ա ցավում, թե ներքևը։ Հա, վերևն ա, համ ներքևը, ներքևից ցավում տալիս ա, վերևը, վերևից էլ ներքևը։ Ախ։ Լավ, ես քեզ հիմա ցավազրկող կտամ, եթե չանցավ, նոր կտեսնենք։ Ախ, հաստատ գիտեմ չի փրկի, Էլենա ջան։ Ախ։ Մակար, հո չխանգարեցի։ Ապեր, հեռախոսդ կտաս մի հատ տուն զանգեմ, կարևոր բան կա ասելու, էլի։ Վերջ! Ոչ մի հեռախոս։ Էն Գառնիկին ու Ռոմանին եք ասես, թող հեռախոսները բերեն տան։ Ես զզվեցիք, հեռախոս հա հեռախոս։ Հա, արա, ինչ եղավ։ Յա, արա, դու էլ ինչ եղավ, ինչ եղավ, սպանիկ թող իրենի, սպասում եմ էլի կերար ինձ, արա։ Այդ քո կեղտոտ կարմիր կաշին փրկելու համար ինչ էր ասես չես անի դու, արա։ Արա, քո կաշին էլ եմ փրկում։ Ախպեր, պետք չի, շնորհակալ եմ, ես իմ կաշին կփրկեմ։ Ելենան եկավ։ Հա, ո՞նց ես։ Շշում է, հա, շշում է, Ելենա, շշում է։ Պարոն մայոր, կրտսեր սերժանտ Մակարյանը ներկայացել է ձեր հրամանով։ Հեռախոսը տանի դիր սեղանին, արագ։ Դու չգիտես, որ զորամասում հեռախոս չի թույլատրվում։ Գիտեմ, պարոն մայոր։ Գիտես, բայց կարգը խախտում ես։ Վաղուց չես պատժվել, Մակարյան։ Ժամանակն ա։ Երկու արտահերթ։ Տարածքի Քաջի! Արա Քաջի! Ինչ եղել է։ Ո՞ւր է։ Ինչ եղել է, հանգստացի, տնջեցի, հասկնամ, Բշտիկյանը չէր կանչի։ Քաջիկը այսօր հայ քաջերն ա երգելու։ Հասկացանք, վերջը։ Ախպեր, Քաջիկն եկավ, բա մի հատ հեռախոսդ կտաս զանգեմ։ Չտվեցի։ Մի քիչ անց Բշտիկյանը զանգում է բարի մոտ։ Գնում եմ, մտնում եմ, ներկայանում, թույլ կտաք, պարոն մայոր։ Կարճ կապե, կարճ կապե։ Ոչ, մտնում եմ, ասում եմ, թույլ կտաք, պարոն մայոր, բա հեռախոսը դի սեղանին։ Որտեղից իմացավ իմ հեռախոսի մասին։ Արա Քաջիկ, ո՞ւր ա էդի է։ Լավ, հանգստացի, Քաջիկին հեչ բան պետք չես էլ։ Ո՞նց պետք չի։ Սեցի պետք չէ։ Գիտես սազները դուր կերտակ հասնի։ Դա, փաստորեն, ամեն ինչ վտանգավոր է։ Արա, իսկ կոկորից փչոտոտ էր ատամս, արա։ Հա։ Հա, հա, արա, դրեց, դադարցրեց, դերվան չրեց, արա։ Լավ, ջան, ես ինչ եմ ասում։ Ես սաղ առել եմ, մտե դրածը։ Պիվեկը լիս ծոցը։ Հենա դու լիս ծոցը, արա։ Արա, ես ոնց դնեմ, քշում եմ։ Դավայ, շուտ արա։ Այն մնացածն էլ տուր ինձ։ Տուր, այդ վեշերը տուր ինձ, այդ պիվեկը ինձ։ Ելենան եկավ, արա, շուտ արա։ Տու դրանք ինձ։ շուտ, ջան։ Էլենան, արա, շուտ արա։ Նորմալ։ Վերջ, Էլենա ջան։ Վերջ։ Դե մենք ենք ստեղծա վտանը։ Ոնց ասեմ, տենց է։ Հա, մեռնեմ քեզ։ Տղեքին էլ։ Մեր ախպերությանը մեր կողմից երկար բարևներ, քաղցր, քաղցր։ Ասա գրնում բեսամ կարոտել ա, Լյոշ ջան։ Ապեր դե սա օտպուսկ կպցնեմ ու գալիս եմ։ Հա։ Բեսան ո՞րն ա։ Հենց հիմա, հենց այսօր, բա ո՞նց։ Որտեղ է հեռախոսը։ Պարոն կապիտան, էս հեռախոսը ինձ պարոն Բշտիկյանն ա տվել։ Ո՞վ ա տվել։ Պարոն Բշտիկյանը։ Բշտիկյան, արի։ Այ քեզ բան։ Դու ազատ ես, Գինոսյան։ Լսում եմ։ Պարոն գնդապետ, մայոր Բշտիկյանը ներկայացել է ձեր հրամանով։ Արի, Բշտիկյան։ Ինչի ես զինվորին հեռախոս տվել։ Մի անգամ էլ եմ կրկնում։ Ինչի ես զինվորին հեռախոս տվել։ Պարոն գնդապետ, ես դա արել եմ, որ զորամասում կարգ ու կանոն պահպանվի, որպեսզի բոլոր անկարգությունները բացահայտվեն։ Ես չեմ հասկանում։ Դու գալիս ես ինձ մոտ, ասում ես, որ ծեր սերժանտ Մակարյանը իր մոտ հեռախոս է պահում։ Բայց դու հանում ես զինվորին հեռախոս ես տալիս, որ ինքը քեզ ինֆորմացիա տա։ Էս ինչ կապերի մեջ ես զինվորների հետ, հə՞։ Մինասյանի Մուսայելյանի դեմ ես ելել։ Ասում ես, որ սպան իրավունք չունի նման ձևով շփվի զինվորի հետ։ Մոռացել ես, որ սպան զինվորի ավագ ընկերն ա։ Այդ զինվորը էս զորամասում չի ծառայել։ Ես իրան տեղափոխում եմ ուրիշ զորամաս։ Մեզ նման զինվորներ ու սպաներ պետք չեն։ Պարոն գնդապետ, ես այդ արել եմ մեր բոլորի շահերից ելնելով։ Բոլորի շահերից ելնելով, դու պետքա զինվորին սովորացնես, կրթես։ Ու պետքա չչարաշահես քո պաշտոնն ու կոչումը։ Իսկ այն զինվորը, որ այսօր իր ընկերներին է դավաճանում, վաղը կռվի դաշտում քեզ է դավաճանելու։ Թույլ կտաք, պարոն գնդապետ։ Ոչ մի կերպ։ Եթե ես մյուս անգամ տեսա, որ դու զինվորների հետ նման հարաբերության մեջ ես մտել, դու այս զորամասում չես ծառայելու։ Հիմա գնա շարային մաս, ասա, որ քո գործերի մեջ խիստ նկատողություն գրանցեմ։ Լսում եմ։ Եկա մեր հիվանդը։ Հա, հո լուրջ բան չկար։ Փչացած ատամ ուներ, բուժեցին։ Իչի Ջամշեան։ Երենա ջան, մի հատ գլխացավի դեղ տու էլի, գլուխս ահավոր ցավում է։ Արա, հիմա ոնց իջնեմ, Հակոբյան։ Չգիտեմ։ Իջի Ջամշոյան, գնա վաշտ։ Ա, հեսա, պարոն Վարդանյան։ Դե ինչ ես փորդ գրկե։ Վատ ես զգում։ Ա, դե մի քիչ էտես թեթև էլի, պարոն Վարդանյան, ա։ Յա, լե իջի, դրանք էդ ինչ է, իջի, իջի, ես մեքենա մեջ այնքան շոկ ա։ Իջի դե վայ, յա։ Հեսա, պարոն Վարդանյան։ Ախ, մի քիչ հանգստանամ իջնեմ էլի։ Էդ որ սրսկել են, լրիվ թմրել է, հա։ Այդ տղա լինդը տենց սրսկել, ուղեղդ էլ չեն սրսկել։ Պարոն Վարդանյան, լինդս են սրսկել, բայց սոսեն ժանս լրիվ թմրել է։ Պարոն Վարդանյան։ Քեզ որ կանգնացնում եմ, Ինչի՞ չես լսում։ Պարոն Վարդանյան, լավ չէր զգում իրան, արագ բերեցի զուգարան։ Չեմ հավատում, Հակոբյան։ Ասում եմ կանգնի, վազում ես, հա։ Դիտավորել եք անում, որ ես վազեմ, հա։ Էնքան վազածն եմ որ։ Դուք ստե ինչ-որ բան եք թաքցնում։ Հա, հա, 2 րոպեից լինեք իմ մոտ ու հատ-հատ զեկուցեք, թե էս ինչ խաղեր եք խաղում։ Եղավ, հասկացա՞ր։ Ճիշտ այդպես, պարոն Վարդանյան, բայց ոչ մի խաղ չենք խաղում։ 2 րոպեից լինեք իմ մոտ։ Լսում եմ։ Մինաս, Հա ջան։ Գառնիկին տեղափոխում են ուրիշ զորամաս։ Ինչի՞։ Դե միշտ էլ տենց է, էլի։ Ումից որ չես սպասում, մեկ էլ նենց բան անում, որ շշմում ես։ Դու լսա տեսնեմ ինչ ա եղել, այ։ Գառնիկն ա Բշտիկյանին ինֆորմացիա տվել։ Չէ, հա։ Զարմանալու է, չէ՞։ Չնայած չի զարմանանք որ ստեղ այդպես բաներ ենք տեսել։ Իրան տարել էր լավ տեղ ու տեղ։ Լավ եղավ որ կտանի, պրծանք դորից։ Երթամ, երթամ ես լուրը Մակարից ասեմ, ուրախությունից խոլեստերինը կելնի։ Մի րոպե։ Ինչ ա եղել, զինվոր, վատ ես զգում։ Բա ինչ եմ անում, պարոն ենթասպա։ Ո՞րդ ա ցավում։ Հա բա ինչ անում, սենց ծանր-ծանր քայլում եմ։ Ծանր-ծանր չես քայլում։ Է, ասում եմ ծանր-ծանր։ Դե վեկաս, վեկաս կանգնի։ Բայց որ կանգնեմ կբռնեք, չեմ կարա կանգնեմ։ Ուզում ես ասես, որ կանգնես, կընկնես։ Ճիշտ այդպես։ Հեսա մեկին ուղարկեմ, թող ֆելշերին կանչի։ Լավ, ես գնամ ֆելշերին կանչեմ, թող գա, հա, դու սպասի։ Արա ջան, արա ջան, արա ջան։ Արա ես տենց էլ մտածում եմ, որ հենց էդի էդ ա։ Հա դե դու այն գլխից այդպես կմտածեիր։ Համարյա դու բռնիր էլի։ Արա բա երբ են տանել, որ այդ տանը պրծնենք էլի։ Մակար ջան, ճիշտ ասած չգիտեմ երբ կտանին, բայց Յանիկ ասեմ, էս առիթով չարժեմ, ադեմ, Սամոյի հանգիճից հեռու էլի։ Հա, հա, իհարկե արժե, գիշերը կարգին հաց ենք ուտելու։ Ինչ աստծո կսեմ բաժակն բան խմենք։ Արա էդ էլ արժե, արժե, լավ ախորժակ ա բացում։ Զինվորներ մենք քայլում ենք վստահ ու չենք նահանջում, չէ։